ձայնագրման հետ կապված քիչ առաջ նշվեց, որ պարոն Կիրակոսյան նշեց, որ հեռախոսը քննիչի մոտ է եղել, հետո վերադարձվել է ձեզ, ինչպես եք հեռախոսը կարողացել բացել, եթե վրան կոդ է դրված եղել այս ամիսների ընթացքում, այսինքն քննչական կոմիտեն չի կարողացել հեռախոսի կոդը բացել, այդ ձայնագրությունը լսել, ձեզ դրա վերաբերյալ ինչ է հայտնի։ Դե ինձ այդ հեռախոսը մինչև ես մի 20 օր առաջ Փաշինյանի մոտ որ եկան քանդիման, նրանից հետո գնացինք Վարդենիս ազատ գյուղը, Բաբայանը բերեց քննիչը, հեռախոսը տվեց ինձ, թե չեն կարա բացի, մենք էլ փորձեցինք, իրոք չէր բացվում, հետո հարցնելով, բանանելով իմ թորնիկներին, բանին, ինչ որ մի այդ բանը, կոդը, մի թորնիկից մոտ կար, մեն մյուս աղջիկ ասերեխումով, խպեցին կոդը, բացվեց հեռախոսը, բացվեց ու այդեղ այդ ձայնագրությունը լսեցինք, հետո էլ ձայնագրություններ կան, հլա այդ մեկն է նոր հրատարակված, բայց այն մյուս ձայնագրությունները հետո։ Այդ ձայնագրությունները գործին էական որևէ վերաբերելի փաստ են։ Այո, անպայման։ Ինչու չեք հրապարակում, որ ընթացքն արագ։ Հլա տեսնեմ, հլա իրանք, ընթացքը մեկ էլ իրանք չեն անում, մեկը քննություն չեն անում, սրանք քնացրել են, ոնց որ Փաշինյանը ասաց, որ վարկած է, որ մի կոֆեի բաժակով հրդեհ է եղել, ոնց եղավ, որ ձայնագրության մեջ պարզ երևում է, մեկան 12 ռոպե զանգում են, 20 ռոպե հրդեհն եղել է, 12-ից կես ունենք ձայնագրություն, 20 ռոպե մեջ երեխեք ոնց եղան, որ դենց համ մահացան, համ վարվեցին, ու այդ երկուսը հետո հլտենան իրանք ոնց են անում, եթե իրանք հնարավորը որ չեն բացել, չգիտեմ։ Հեռախոսի դեպքում, երբ որ մի քանի անգամ կոդը մուտքագրում են ու չի բացում, ինքը ավտոմատ բլոկավորվում է, այսինքն ըստ էության քնչական կոմիտեն ձեռք չի տվել հեռախոսին, որ երևի չի տվել, կամ ինչ, ես մինչև հիմա էլ գիտես ինձ, ոնց որ կասկածում եմ, ոնց կարելի է կարողանա ինչ բացել, իհարկե քնչական, եթե դա չի կարող բացել, ուրեմն մեր երեխեքի գործն էլ չի կարա բացահայտի, դա իմ բանը։ Իսկ հեռախոսում այլ ինչ-որ վիդեո կամ նկար նման օրինակ բաներ կան, թե միայն ձեզ հաջողվել է դա հետագայում կասեմ։ Կա ամեն դեպքում հիմա, բայց բաներ կան, որ չեմ ուզում ասեմ, դա էլ ես ես վերջերում 20 օր առաջ ասեցի Նոյան Տապանով, որ բաներ ես ուղարկեցի մեր պաշտպանին, հետո տղեկին, ասեցից բանկա, որ Արմանը հետենց եղավ, Արմանես տունեմ հենց այդ ձայնագրությունը տղեկին տվել է։